Երևանը պատրաստ է խաղաղության անգամ մեկ ամսում։ Ինչու է հապաղում Ադրբեջանը։ Հավատում եմ, որ մենք կարող ենք փակել Հարավային Կովկասում հակամարտության էջը և խաղաղություն հաստատել տարածաշրջանում։ Հայաստանի ամբախումների թեման հասավ Ստրասբուրգ, բայց այլ երանգներով։ ԵԽԽՎ-ն բանաձև է ընդունել։ Այն պարզապես կարտ բլանշ է տալիս հունիսի 12-ի նման վայրագությունների կրկնության համար։ Պատերազմն ընդլայնում է աշխարհագրությունը, Իսրայելը սպառնում է նաև Լիբանանին։ Դիբետավ անկյուղի մանկապարտեզ, նոյեմբերյան համայնքի հաղթանակ գյուղի մանկապարտեզ։ 7 րոպե նախակրթարանի անուններ թվարկելուց հետո Փաշինյանը հասավ դպրոցներին ու պարզաբանեց. Դպրոցը բուլկի թխողի համար չի, դպրոցը ջեմ արտադրողի համար չի։ Զգուշացեք օրենքից, անձնական տվյալները կդառնան անանձնական։ Խնդրահարույց նախագիծը։ Եվ վրացական երազանք ֆուտբոլում, պատմական արդյունքից հետո Վրաստանը ցնծության մեջ է։